Ծրագիրը ուրեմն նախ ես կուզեմ հայտարարել, այսինքն որ արդեն հայտարարվել է որ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը մեր որ մեր ավանդական կուսակցությունից է արդեն միացել այս երիտասարդների շարժմանը եւ ես հույս ունեմ որ մեր մյուս երկու ավանդական կուսակցությունները հայերոպական դաշնակցությունը եւ սոցիալ-դեմոկրատ հնչակյան կուսակցությունը նաեւ միանալ շարքերին եւ մենք կարողանանք արդար ձեւով այդ երիտասարդների իրավունքները պաշտպանել որոնք հայ ժողովրդի հայ հայրենիքի ուրեմն ժողովրդի իրավունքների համար իրեն կյանքը վտանգի ենթարկել եւ մենք պարտավոր ենք իբրեւս քահայեր քաղաքական կուսակցություններ մեր բոլոր կազմակերպությունները դա լինի մշակութային կամ եկեղեցական կամ ինչ որը հայ կազմակերպությունները միանան այս շարքերին որ մենք կարողանանք մեր իրավունքների դերը կանգնել իմ ցանկակին հույս է այսօր պարոն Անդրանիկ Դովլաթյանը որը ծեզի կդերակացնի ինչ նորություններ կան եւ իրեն պատգամը որ տվել է հայերեն եւ անգլերեն Channel 7-ի չէ այո քիչ առաջ 1-2 ժամ առաջ Անդրանիկը շատ այնքան գեղեցիկ խոսեց որ այդ նկարահանող լրագրողը հիացավ նրա խոսքից որի պատճառով էլ մենք խնդրեցինք որ Անդրանիկը գա այսօր եւ ժողովրդին հետ խոսի 8 տարեկանից Անդրանիկը ապրում է այստեղ կարելի ասել լիրավ քաղաքացի է շատ լավ օրենքները գիտцоղ մեկն է հիմա պիտի խնդրենք որ Անդրանիկը այդ կոչը որ տվեց ամբողջ ամերիկային ամբողջ ամերիկան դիտեց այս կոչը նաև մեր հերոստատիտողները տեղեկանան թե ինչպես արտա այդ վեցիր սիրելի Անդրանիկ խնդրեմ եւ մի բան ավելացնեմ շնորհակալ եմ ես հնարավորությունն եմ տալու համար որ արտահայտեմ այն ինչ որ իմ սրտի խորքում է ես ինքս սասնած ռերից լինելով ես պատրաստ եմ նրանց պատանտը լինել եւ պատիվ կլինի ինձ դա ավելացնելով բայց որ ասում եք մենք էլ ենք ուզում պատանտ դառնալ դուք դիտեստեք այդ ռեժիսորի դեմ գազը դա չի ասում հաստի չեք ուզում լինել այսինքն նրանց հաստի չլինելը պատիվը ուրեմն հիմնականում ասեմ որ մեր բոլոր այս պայքարի այս ամեն շարժումը առաջերտին ասեմ որ սասնացրերը դարձավ համազգային շարժում եւ ես համարում եմ ազգս ժողովուրդը երկիրը ֆուլ հեղափոխության մեջ արդեն ուրիշ ճանապարհ ու չկա ես current administration-ը պիտի դուրս գա, բայց մեր առած արտահայտությունը ինչի վրա է հիմնված, ասեմ։ Բոլոր մարդկային իրավունքները խախտվելու վրա։ Մենք այս մեր պայքարը հիմնում ենք ոնց են ասում blatant disregard for human life and that of your own citizens by your own police department and disregard for human rights and as well and I have to echo what the ambassador to the United States said in the Republic of Armenia and he represents this these United States that we live in and he's in Armenia so if, according to what he observed there's a disregard to human life because of the unbalanced force military force and weapon and armored use against unarmed civilian population of your own so everybody knows that Vovichka Sergichka Sergik Mohamedoglu who whatever his name is that somebody made as a president is actually carrying out murders against its own people that took over the parliament by murder. So մենք ամեն էս բոլորը էս պայքարը էս criminal act-ը էս government-ի կողմից Դու ինչպես ասացիր խոսքդ։ Այ ինչ ասացիր։ Հստակ։ Ինչ ասա, ինչ լսեցին ամերիկացիները, ամբողջ ամերիկան Սասնացրեր is not an armed group or a terrorist group, but it is a national movement and we the people of the Republic of Armenia are Սասնացրեր. And we demand our fundamental human rights to freedom of speech, constitutional rights, and free and transparent elections, which is a basic human right today. So it is not about Sasnatsarer being five people. It is about Sasnatsarer being any Armenian that stands today. So this is our demand, and we base this on human rights. Խոսեցիր մահակներով ժողովրդի վրա հարձակվելու մասին եւ անբալանս զինատեսակով ճնշել ժողովրդին, որ չկարողանա ձայնի իրավունք ունենալ եւ դրա մեջ մտցնում է հացի իրավունքը արգելելը, որ բաժանել է ժողովրդին շրջանի շրջան, շատերը չեն կարողանում հաց հայտնել. So to deny someone the fundamental basic human right of food
is already a UN issue. So all of this is getting collected from news agency to whomever. We need to implement some discipline, first of all. We need to be careful who represents this demand, to where. There's currently documents being prepared for the United States Supreme Court. All international bodies who will hear the echoes of these United States already made in Armenia, that any entities and finances and institutions owned by this criminal entity, they call the Armenian government, that all these assets, money, any accounts will be frozen until such time where they pay the penalties and they stand trial, whatever it might be. But whatever they own belongs to the Republic of Armenia and the people thereof. So it doesn't belong to them. When you take humanitarian aid that came from the European Union for basic nutrition for a pregnant woman, they're separated entity that gives separated assistance, and this pregnant woman to have enough strength to milk the baby. Basically, you stole baby's milk. It doesn't get any lower than that as far as a criminal act. And so all of this is not based on corruption, crimes, but the basic fundamental human rights that were violated and are denied to the people of the Republic of Armenia. So our fight is based on violation and denial of human right, period. Շատ բարի. Այս գիտելիքները մենք կօգտագործենք Անդրանիկ քո եւ այս բոլոր երիտասարդների, որ այսօր միացել էին, լավ մասնագետներ էին եկել։ Ես ավելի շատ զինվոր լինել եմ։ Լոերներ, քաղաքական դեմքեր, որ այսօրվա համասարաններն ավարտել, մեր հրաշալի երիտասարդներ այսօր եկել էին այդ հանդիպմանը եւ ասացին, որ իրենք կկազմեն այս ամբողջ հայտարարությունը եւ դա կլինի հզոր մի զենք մեզ համար, որ մենք կարողանանք դրանով իսկապես զսպել այդ անարգ իշխանությունը, որ դեմ է եկել իշխողը։ Եվ ինչու՞ չէ վերադարձնենք հայրենիքի եւ հանրապետության հարստությունը, որը կոռուպցիա տրիլիոն դոլարից։ Դուք ասացիք, քանի միլիարդ է անցալ անգամ։ 9 միլիարդ 800 միլիոն։ 9 միլիարդ 800 միլիոն 10 տարվա մեջ դուրս է եկել։ Forbes magazine. Can you imagine that? Անդրանիկ, եւ խնդրում եմ այն հայտարարությունը, որ դու ասացիր այնտեղ, որ 3 շաբթի օրը հանդիպում են բոլորի մշակույթը։ Եվ հայերենով ասա, որտեվ շատ շատերը հայերեն։ Ուրեմն հացատուլ անողներ ունենք, որ կանգնել են մարդկային իրավունքների խախտումների հետևանքով, որ հայ ժողովրդից մարդկային իրավունքները հիմա այս պահին, ոչ թե անցյալ շաբաթ, հիմա խախտվում են։ And so այս administration հիմա պիտի հեռանա։ Ոչ թե մենք ասում ենք դատի դնենք։ Ինքը արդեն կրիմինալ է դատված։ Հիմա պիտի դուրս գա։ Վաղը չէ։ Եվ այս բանի համար մարդկային իրավունքները տրորվելու հետևանքով եւ մարդկային իրավունք պահանջելու հացատուլ են անում City Hall-ում։ Գալիք 3 շաբթի օրը, ժամը 3-ին Գլենդելի քաղաքապետարանը պարտադրվեց օրենքով, որ հայտարարություն անի, թե իրենց կեցվածքը որն է, հիմիկվա էս բռնի վերաբերմունքը։ Ոստիկան չեմ համարում ես դրանց, իբր ոստիկանին վիրավորանքը։ Վովա Վարտանյան, is that his name? Ես անձամբ եմ խոստանում, պիտի դու ազատազրկվես։ Գասպարյան, դու պիտի ազատազրկվես, դու you're going to jail, dude. Period. You're a criminal. Yeah. And you came to Glendale and held police exercises with our police department. Բայց դա ճիշտ է։ Այո, այո, եւ այսօր ոստիկանները մի բան ասեմ, արտահայտեցին իրեն զզվանքը, որ ճանաչել են քեզ ու քո անձնակազմին ով։ Այսօր խոսացել ենք իրենց հետ, որ քեզ վճռագործ են ճանաչում այդ մարդիկ։ Վճռագործ։ Եվ եթե հանկարծ փորձես ոտ դնես Գլենդելի տարածք, դու կտեսնես այդ բանը։ Ես քեզ խոստանում եմ, որ դու բերման կընթարկվես։ Դու քրիմինալ ես։ So, Tuesday, 3 շաբթի օրը ժամը 3-ին, պիտի հայտարարի Գլենդելի քաղաքապետարանը, թե ինչ է իրականացվածքը այս բանի, որով հացատուլ անող մարդու բողոքը եւ ինք իր այրունը ստուգվում է բժշկի կողմից։ Մարտեսի 4-5-րդ օրն է բան չի ուտում։ Քաղաքացին ինքն իրեն այրեց փողոցի մեջտեղը։ Ուրիշ ինչ մեսեջ ես ուզում, որ քո այդ թափթփուկները հավաքես իմ երկրից դուրս գաս։ Այն լրտես Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած, մինչև Քոչարյան ու իր երկչուհի հարսիկներու խնամիները դուրս եկեք երկրից, ախպեր։ Մեր մարդկային իրավունքն է պահանջում սա։ We demand our right to free election. You did not come into power by free election. You killed the entire parliament. We all know that you. Այն ինչ որ կատարվում է եւ այն ինչ որ 3 շաբթի օրը կատարվում է, կապված է մարդկային իրավունքի հետ։ Քաղաքացիական իրավունքի մեջ մտնում է մեր այստեղի, այսինքն 100%։ Որ մեկ Գլենդելի քաղաքացիներ ընդունում են։ Ահա, տեսեք, դեմոկրատական մի քայլ այս երկրում։ Գլենդելի քաղաքապետարանը պարտավոր է ուշադրություն դարձնել այս դեպքին եւ իր քաղաքական որոշումը կամ իր քաղաքական
Չասեմ, կեցված կտալ, չէ՞։ Դու ինչ ես դեմոկրատացված երկրում։ Որովհետև դու ընտրյալ նստել ես աթոռին, ինչ ես նստածը տեղի եղբայր։Ես հացատուլ անելու կարիք չունեմ, արդեն պարտադիր անելու, որովհետև իրենք երկու քույր քաղաքներ ունեն, ղափան, մույսը չգիտեմ որը։ Գյումրին կար։ Գյումրի։ Չհասկացանք, ինչ ես լուր։ Քեզ դու ինչ ես գնացել մեր ծերանոցները, մեր տատիկների ստորագրությունները հավաքել։ Doesn't work like that. You made campaign promises, step up to the plate. Otherwise, we'll do an impeachment and get somebody else in office. They can't stand up for human rights. Ժողովուրդդ ոտնակոխա։ Եվ մի բան էլ ավելացնեմ, մինչև այսօր որ կոսակցությունները որ պասիվ են մնացել, որ եկեղեցու առաջնորդները, ես ինքս 19 տարի է եղեզուն եմ ծառայում։ Պասիվ լինելը ազգային դավաճանություն է համարվում առաջնորդներից մինչև Գարեգին, չգիտեմ ինչ ասեմ, չեմ ճանաչում նրանց որպես հայ։ Եվ ես սպասում եի այսօրվան, որ շատ կուսակցություններ կգան առաջ, ինչպես որ հայտարարություն եղավ, որ գալիս են, կսպասեն մինչև պրոգրես տեսնի այդ ժողովրդի թափած արունը, որ նորից to exploit, հասկանում ես, օգտվեն առիթից, որ ղեկավարության մեջ մտնեն։ Մինչև այս օրը որ չի կանել մեր կողքը, հարցականի տակ եք ուրես։ Բարի, ժամանակը կգա, կգան այն օրերը, երբ ժողովրդի ձայնը ինքնին է հաշվերակ։ Գոռացել ենք։ Ձայնի իրավունքի ժամանակը կգա, եւ այդ հարցերը առաջ կհաշվեն ժողովրդի կողմից։ Բայց մի քիչ հեռախոսներին կարող ենք լսել։ Դուք եթերում եք, ամենցե խնդրեմ արագ շատ։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Ներքևի կապի տղա Սարոշկովի անունը ի՞նչ է։ Իմիմ, Անդրանիկ Դովլաթյան։ Անդրանիկ։ Անդրանիկ, Անդրանիկ, դու շատ ազգային տղա ես։ Շատ ազգային տղա ես, ես ողջունում եմ քո գաղափարները, բայց ստեղ մենք ունենք Բալայանը ունենք և նույնը Ադետիսյանը ունենք։ Պարոն Բալայան, շատ լավ բաներ ես ասում, շատ լավ խոսքեր ես ասում, Հայաստանի կառավարությանը քննադատում ես, բայց դու նույնը Ադետիսյանը ծախված եք Հայաստանի իշխանություններին։ Հա՞։ Չէի կարծում ինչպես US Armenian։ Չենք իմացել, լավ ես ասում, բա։ Մի օր դեռ կարծեմ։ Լավ է, որ մեզի տեղեկացրա։ Այո, մերսի, շատ շնորհակալ եմ ձեր պրոպագանդան, որ ալիքից եկավ, լավ ենք ճոգում։ Համեցեք, խնդրեմ։ Մարտեսյանը դասը։ Այո, ուտելի ես։ Բայց մի հատ չթողեցիք բացատրել ինչի՞ է։ Անդրանիկ Դովլաթյանի հետ խոսայի, եթե կարելի է։ Այո, խոսեք, լսում եք ձեզ։ Համեցեք։ Համեցեք։ Այո, ես ուզում եի մեկ հարցով ձեզ քինե Անդրանիկ Դովլաթյան, քանի որ հայրենիքի մեջ այդ բոլոր գումարները, որ արժունները, որ կերել են։ Այո, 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 ասա ես ակաս։ Այդ գումարային հատկացված ժողովրդի, որ իրանք պալատներ են կառուցել։ Շատ լավ բան ասեց։ Ինչպես որ հայրենիքի մեջ, այդպես էլ օտար երկրների մեջ իրանք ունեն այդ կալվածքները, որ այսօր գույքի մեջ եւ օգտագործել են իրենց բուրժուական հարստությունների համար, ինչպես մենք չենք կարող որպես արտասահմանի հայություն բոլորս մեկ միանանք, կարող ենք, եւ իրանք այդ լրի կալվածքները, որ ունեն օտար հողերի մեջ, վերցնենք իրանք ձեռքերին, վաճառենք եւ վերադարձնենք ժողովրդին, ինչպես կասկածները փորձում են այդն գործերը անել հայրենիքի մեջ։ Անունը կհարցեմ։ Եվ խնդրում եմ, որպեսզի դուք հատուկ գովազդով բոլոր այդ հնարավորությունները տաք արտասահմանի հայությանը, որպեսզի բոլորս միանանք մեր կասկածների հետ։ Բոլորս սասնացել ենք։ Կասկածներ ստեղծենք և միանանք մեր ժողովրդին։ Ամեն։ Բոլորս մենք հնչակ, դաշնակ, ցանկավար, որից է մի կուսակցություն, այլևս չգործի աշխարի վրա։ Այո։ Այլինի մի կուսակցություն։ Հայ ժողովուրդ։ Հայ ժողովուրդ։ Ամեն։ Հայ և արմենականներ։ Այո։ Շնորհակալություն։ Այո, հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն մինչև հիմա, եթե T-shirt ծախող ա եղել, որ վրան գրել ա Armenian genocide, եւ այդ սրբերի հիշատակ օգտագործելա Իրաքինը գնաց Հայաստան Սևանալիճ կամ որևէ մի ռեստորան վեքեյշնի, քրիմինալի պատասխանատու է,
դաշնակ կեղնի, եկեղեցիական կեղնի, սրբազան, մրբազան չկաստեղ, ազգային դավաճանություն են արել։ Եվ այդ թիշերտը, որ 20 դոլար են ծախել, թե ժողովրդին հավաքել սենց march back and forth, որ արդեն ճանաչված ցեղասպանությունը, անընդհատ վերաճանաչել տալով, միլիոններ առել և հիմնական դրամներ ես իմ ինչեր են կոչել։ Եթե հանգարց մեկը vacation-ի ա գնացել, misuse of that non-profit organization's funds is a major mid federal offense արդեն։ Երկրորդ հերթին, եթե գնացել են օտար երկիր, դա արդեն Foreign Corrupt Practices Act, and it's an act of the United States Congress, so արդեն federal crime է մեջ ամտում։ Վճռագործային, այսինքն քրեական, այտենց ենք ասում, it's a criminal responsibility. So, դա արդեն lawyer պետք է լինի պատասխանի, եղբայր։ Ես lawyer չեմ, ես բոլորից զինվորն եմ։ Անդրանիկ, դու առանձին ժամ կբացես, շատ լավ ես խորհրդատու։ Շատ լավ բան ասեց այդ մարդը, ապրես դու ես։ Համեցեք։ Դուք եթերում եք, համեցեք արագ։ Դուք եթերում եք, համեցեք։ Համեցեք։ Դուք եթերում եք, համեցեք։ Այո, բարի գուզի։ Զախարացում եմ, շնորհակալություն եմ հայտնում պարոն Բադալյանին, որտեղ նա հերուստակայանն է, որ այսօր վածնությամբ ես նկատում եմ, որ աջակցում է ժողովրդին որոշ ինֆորմացիա տալու։ Բայց ես կուզենայի մի բան առաջարկել, որպեսզի կարողանանք հավաքել, ես ունեմ կոնկրետ ստրատեգիա, տակտիկա, ինչպես կարելի է գործել, եւ այն մասնագետների հետաքրքրությունը, որ 20 տարի, 30 տարի առաջ հայերից դուրս եկել է, որ լավ մասնագետները այդտեղ ազատ են, հայերիկում դժվար են այն մասնագետները, որպեսզի կարողանան որևէ գործունեություն անել։ Իսկ այստեղ ցույց տամ իրենց մարտավորությունը հայրենիքի նկատմամբ, որ մնացածը պետք է հանդիպեն, որ նկարան։ Եվ ինչ որ մեկը առաջարկել 10-13-ին հավար, ցանկալի է, որ միջև այդ հանդիպենք որոշ մարդկանցով, խորհրդավոր կանգնա մի դալիճում, եւ առաջարկություններ անենք, հավաքական մի տեսենք, մշակենք քարտեզը, որի հիմա վրա կամ որ առաջարկել չեն կարող։ Որտեղից սկսենք, որտեղ անենք, եւ մենք պետք է այսօր դայն բարձրացնելը արդեն ուշ է, հիմի պետք է երկու քայլ առաջ գնանք, որպեսզի հասնենք, ասենք, մեր թող հանդիպի, ասեք իրեն, որ ամեն, հիմա ձեզ ասեմ, ամեն օր ժամը 7-ին մենք չենք համարում դա արդեն Հայաստանի հիպատոսարանը, մենք համարում ենք դա մեր գրասենյակը արդեն, որտեվ երբ որ ես կառավարություն դուս կա, շատ բաներ ա փոխվելու, այնտեղ ենք հանդիպում սենտրալի վրա։ Երկրորդ հերթին շատ կարևոր մի բան եմ ուզում ավելացնեմ, եթե թույլ կտաք ժողովուրդ ջան, մեր մոտ դիսցիպլինի պահանջ ենք զգում եւ շատ մասնագետ մարդիկ, որ գալիս ներկա են լինում, նույնիսկ համաշխարային օրենքներից հասկացող մարդիկ, որ ուզում են մասնակցեն այս աշխատանքին, ես այդ մարդկանցից մեկը չեմ, ես ասում եմ նորից, ես զինվորն եմ ձեր, բայց իրենք երբ որ ուզում են բան անեն, մասնակցեն այս բանին, այդ հանդիպման ժամանակ երկար բարակ կյանքներդ մի պատմեք, մեկը վերակենում ասում է, ես Ղարաբաղում կրվել եմ, ուզում եմ պատմեմ, թե ինչ եմ արել, եղբայր, դու մեր պատիվն ես պահել, մեր երկիրն ես պահել, բայց հիմա այդ դրա ժամանակը չի, մենք քաղ բանդարկյալներ ունենք ազատելու, ժողովուրդ ունենք, որ ծեծի է ենթարկվում, եւ criminal government ունենք, որ պիտի դուրս անենք։ So կարճ կոնկրետ ձեր բաները արտահայտեք, բայց այս տեսակ մարդիկ, որ նոր զանգեցիք, այդ ողջունելի է, որ հավաքենք միտեղ, բայց թողեք այդ ժողովը ճիշտ ընթանա, եւ երբ ասում են ցույց ենք անում, ցույց ենք անում, երբ ասում ենք քննարկում է, քննարկում է, շատ որտեւ ժամանակ չունենք, այլևս չենք կարող որևէ հերախոսի պատասխան, շատ ներողամետ գտնում եք, սիրելիներ, դուք կարող եք 2460125 ձեր պատգամներ թողնեք, ես ձեզի անպայման կպատասխանեմ։ Մի հատ ցավակցական ունեմ, որ պիտի ներկայացնեմ, մի հատ ցավալի լուր է, մեր լավ բարեկամ ընկերներից մեկը, որ հեռացավ այս աշխարհից, խորհրդավոր տեղեկացանք, որ ինքնաբավ 28 հուլիսին կյանքին հրաժեշտ տվեց ազգային հասարակական գործիչ անձնվեր հայորդի, մեր վաղեմի ընկեր Սեբու Հովանեսյան։
նա զավակն էր Իրանահայ վաստակավոր կրթական գործիչ Մուշեղ Ովենոսյանի։ Բարի համեստ ազգային աշխատանքներին և կյանքին լավատանոց միան ձեր Սեբու Հովանեսյանը։ 1947-48 տարիներին իր մտերի մենգեր Նորար Արվիտ Ստեպանյանի հետ Թերանում լույս ընտայեց Էրոս արտիական օրացույցը, որոն մեծապես գնահատվեց ժողովրդի կողմից, թե Իրանում և թե Միացյալ Նահանգներում Սեբուհը անմիջական և կարևոր մասնակցություն ունեցավ ազգային կյանքում, այստեղ մոտիկից մասնակից էր Իրանի միջան մեջ տարվող բոլոր աշխատանքներին, նրա շնորհիվ կազմվեց և լույս տեսավ նույն միության 50-ամյակին նվիրված հատորը, նոսրանում է անտառը, տապալվում են կաղնիները, ով պիտի փոխարինի մեր մեծերին, մեզ մնում է ցավել և ափսոսալ մեզ կորուստը, հավիտենական հանգիստ քեզ սիրելի Սեբու, սիրելին էր հողարկավորությունը Սեբուի տեղի կունենա, մեր սիրելին գերոս Սեբուի հողարկավորություն տեղի կունենա և թաղման կարգը, գալիք 47 օգոստոս 3-ին Հոլիվուդի Հիլս գերեզմանատան կարմիր եկեղեցում առավոտյան ժամը 9-ին։ Մեր խորազգաց ցավակցությունները իր տիկնոջը զավակներին և բոլոր հարազատներին։ Շնորհակալություն։ Սիրելի պան Անդրանիկ Դովլաթյան, շատ պիտի ներեք, որ մենք այլևս ժամանակ չունենք։ Շատ պատվարժան հայ է եղել և շատ արժանի էր, որ իր մասին այս բարերը բոլոր լսվեին, բարո Բալայան, գեցեք դուք մեր ցավակցություններին և ընտանիքի անդամներին։ Սերներ, պարմ մի քանդով, որ եթե ցանկություն ունենաք, ուրբաթ շաբաթ կիրակի օրերը եթե գնաք, ուրեմն մեկ բեդրում անոց 3-4-5 օգու համար, կարող եք զանգարել ինձի 246-0125 և աշուղ երամի համերկը այդ ուրեմն իրադարձությունների պատճառով 1-2 ամսով հետաձգվեց այն աշուղը, որ մայրերին նվիրված մի գեղեցիկ երկեր գրեմ, երկեց ես համար և ես կուզեմ, որ այդ գեղեցիկ երգով նվիրված մեր մայրերին, մեր հերոս մայրերին, մեր բոլոր մայրերին, մեր սրբացած մայրերին նվիրել այդ երգը աշուղ երամի կողմից, մեր կողմից, մեր ընկերների կողմից, և այդպիսով ավարտենք այսօրվա ծրագիրը, հույս ունենանք, որ ամեն ինչ բարի ձևով կդասավորվի, բայց սիրելիներ, այս հյուրքը պիտի իրա միասնական ուժը ցույց տա, արդեն ժամանակն է եկել, ես միշտ ասել եմ, տարիները ասում եմ, որ այս հյուրքը իր արժանի տեղերը պիտի ունենա հայրենիքի մեջ, և մենք այնպիսի պատրաստված մարդիկ ունենք, հազարավոր մարդիկ ունենք, որ միասնական, եթե կանք հասկացողության, մենք կարող ենք շատ հզոր մի երկիր կառուցել։ Սարդարապատյան շահ։ Այո, եթե անտարբեր մնանք սիրելիներ, ես սկզբում ասացի, որ մենք իրապես ազգային ողբերգության մեջ ենք գտնվում առայժմս, և մենք պիտի դուրս գանք այդ բոլոր դժվարություններից, և դա լինելու է միայն մեր միասնական ուժերի հավաքական ուրեմն այդ ուժի մեջը տեղ ունենա։ Եվ ավելացրեք, որ մեղքի թողության հնարավորությունը նրանք, ովքեր մինչև հիմա բացակայ եք եղել, մեր կողքին լինեք, ձեր մեղքին թողություն ասա, որտեղ մի ընթաց կարավ, իսկապես կզղճակ, որ մեր կողքին չեք եղել, որտեղ պիտի հաղթենք, հաղթում ենք։ Would you please, you know, give your message to our people? Here's my message to all of the Armenians of the diaspora. I am sending you brotherly kisses from Los Angeles to France, Argentina, all over Europe, all over the world, and I'd like to tell you that we're all together now. And in this togetherness is our victory, as it is our gift from God. And we didn't choose a religion, we didn't choose Him. The Lord Christ chose us. And as a child of Holy H. Miatzin, and as a child of children of God, as we all are, I gotta tell you,
All barriers of kusaktsutyun to whatever is separation and obstacles from the dark side. So let's all pull together, take our country back from the criminals, bring light to the world, because the responsibility of moral behavior of this world is upon our shoulders. We're the chosen people of God. Let's act like Christians and come together, take our country back. Thank you, and God bless you. Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բալայան, ձեզ շնորհակալություն։ Ազգային մեր հերոսուհին։ Պարոն Բալայան, սոսեի արունն ունի լսել։ Նունեն ջան, մեկ երկու բառը դու ասա, որ այդ երկու բառը։ Ես գիտեք ինչ կասեմ, միայն հիմա եթե անմիջապես կարողանամ դա բացել, 100-ավոր ես էսպես նկարներ եմ դնում տարբեր, օրինակ այստեղ դրել էի մի շատ գեղեցիկ նկար մեր հերոսներից, ինչպես տեսնում եք, Արայիկն է մեր, միայնակ գայլը, լավ չի երևում, ուզում տեսնենք բոլոր շատ, երկու ժպտացող նկար, մեկը այս օրերի, վերջին, միայն վերջին եմ կարդում, 100-ավոր մեսեջներ է գալիս նրա համար, վերջինը հենց նոր կարդացի, երբ պարոն Բալայանը և Անդրանիկը խոսում էին, ձեզնից յուրաքանչյուրն այսօր բույն է դրել միլիոնավոր հայերի սրտերում, դուք բոլորից հարուստն եք, քանզի վայելում եք միլիոնավոր մարդկանց անկաշարժ սերը և ակնածանքը։ Միայն սա եմ կարդում, 100-ավոր այսպիսի մեսեջներ միայն ես ունեմ, անկաշարժ սեր եմ վայելում։ Ժողովուրդը իսկապես սիրահարվեց այս տղաներին, և այդ սերը նրանց բավական է, որ նույնիսկ այդ բանտի դժնդակ պայմաններում նրանք իմանան, որ ինչ շունչ տվեցին այս ժողովրդին, որին նա կարոտ էր տասնյակ և սմենափող շատ ունեք, ասեմ։ Հարուստ ժողովուրդ ենք հերոսներով, փառք ու պատի մեր հերոսներին։ Շատ պիտի ներեք, որ չկարողացանք բոլորիդ այսօր իրավունք տալ, որ ձեր մտքերը տակ, հաջորդ շաբաթ ավելի երկար ժամանակ կտանք, ուրեմն մեր շատ սիրելի աշուղ Երամի մայրիկի երգով մենք ավարտում ենք, Աստվածեց հետ, լավ եղեք, քաջ եղեք, հաղթանակը մերն է։ Այո։ Ես մայրական ձերքերի մեջ ջերմացել եմ ողջ կյանքում, իսկ մայրական հոգին անվերջ կյանք է տվել ինձ կյանքում, իսկ մայրական հոգին անվերջ կյանք է տվել ինձ կյանքում, կուզեմ դարձյալ գետ մեկ անգամ, շոյվել մորս մատներից, կուզեմ առնել հազար անգամ համբույրները այտերից, կուզեմ առնել հազար անգամ համբույրները ձերքերից, մայրիմ նուրպես, մայրիմ սուրպես, միակ հույսը քո բալի, մայրիմ աչքի անմար լույսնես, վարարեմ նայս աշխարի։ Ինչ էլ անի մայրը որդուն, կարծես քիչ է, քիչ է դեր, նրա մաքուր սիրտը արթուն, որդու հետ է քանի դեր, նրա մաքուր սիրտը արթուն, որդու հետ է քանի դեր։ Ուշադրություն, սա Solar Rebate ստանալու վերջին